Սիրելիներս, ողջույն։ Մենք պաղպաղակ ենք ուտում։ Էդ ի՞նչ ես ուտում, Դավ։ Պաղպաղակ։ Պաղպաղակ։ Համով ա։ Հա։ Հա, մաման էլ ունի պաղպաղակ։ Մամայի պաղպաղակը տնական ա, ես եմ պատրաստել, վաֆլին էլ ու պաղպաղակն էլ։ Առաջին անգամն ա պատրաստում եմ, հիմա ուզում եմ մի հատ փորձենք միասին, տեսնենք համեղ պաղպաղակ ա։ Սառներ։ Սենդվիչ պաղպաղակներն ա։ Դավիթին էլ բաժակ պաղպաղակ, իմ ամենասիրած պաղպաղակն ա սա։ Շոկոլադն ա ու վանիլն ա։ Այս անգամ որոշեցի փորձեմ սա հենց ովքեր որ ուզում են պաղպաղակ ուտեն ու չչաղանան, իրանց համար ա սա, դիետիկ պաղպաղակ ա սա, էլի։ Մի խոսքով, տենց։ Շոգ ա, շատ շոգ ա, չեմ դժգոհում, ես սիրում եմ, որ շոգ ա լինում։ Դավիթս առավոտյան մանկապարտեզ էր, մանկապարտեզից եկել ա, հաց ա կերել, հիմա պաղպաղակ ա ուտում, իսկ կեսօրից հետո չեմ տանում, քանի որ շատ շոգ ա, դպրոցում ասացին, եթե հնարավորություն ունեք, երեխաներին չբերեք, ավելի լավ կլինի, որովհետև շոգ ա, մենք էլ մնալու ենք, տանը չենք գնում, քանի դեռ շատ շոգերը չի ընկել, ուզում եմ մի հատ արագ գնանք խանութ, որ Ակսիոն տեսնենք, որ Դավիթի համար փոքրիկ լողավազան բերեմ ու դնենք պատշգամբում ջուրը լցնեմ, որ մտնի մի քիչ հովանա մեջ, էլի։ Էդ ա, պաղպաղակը ուտենք, մի հատ էլ սուրճը խմեմ։ Սենց խոսում եմ, արդեն հալում ա իմը։ Որից հետո գնանք անձեռուցիկ եկալ։ Գնանք խանութ, լողավազան բերենք։ Սառն ա։ Սառն ա։ Երեխեք, սառն ա։ Հա, շատ համեղ ա։ Կարևորը կալորիականությունը շատ քիչ ա, ովքեր որ չեն ուզում շատ կալորիա, հատուկ իրենց համար ա։ Լավ։ Լավ ես։ Հա, շոգ ա, չէ՞։ Լավ, տաք ա, նենց ա, տաքացնում արևը։ Սենց ուզում ես մնաս արևի տակ։ Հա։ Հա, ասում ա։ Դե արի, արի, արի ստի գնանք։ Ուզում եմ ավտոյի մեջ բացեմ էսի։ Հա։ Էս Դավիթ, արի էս կողմ։ Ահա։ Արի ստե։ Լավ։ Սաղ պատմիր։ Դատարկությունը։ Ուշացած եկանք արդեն, էլ չկա։ Տեսար, սաղ տարել են, տապ։ Լողավազան չունեն էլ։ Բայց չոփ-չոփ կարանք անենք, մամ։ Ո՞նց ես անում։ Մի հատ էլ վերցնենք էս սառուցի ամանից։ Մի հատ ունենք, քիչ ա լինում։ Թե էն տոպրակներից վերցնենք։ Արի, դա։ Դավիթ, սպասի, վռազում ա Դավիթը, չի սպասում, տեսնենք ինչ նորություն կա։ Վաղուցվանից չեմ եկել Ակսիոն, ասեմ։ Մի պահ շատ հաճախ էի գալի, հիմա։ Դավիթ, արի ստեղ։ Թողում ա գնում ա։ Ուզում ես գողանա՞ն քեզ։ Հա։ Դե կանգնի ստե համբերի, նայենք ու հերթով։ արդեն էլ տեղ չունեմ, ոչ մի բան չեմ առնում, թեկուզ դուրս էլ գալիս ա, էլ սրա փոքր ունեմ։ Ուղղակի նայում եմ։ Այն սիրում բաժակները, ջրի։ Սիրում եմ։ 99, 99 սանտիմ։ Սենց իրար վրա կարաս տնես, եթե տեղ չկա դարակի մեջ։ Շատ իրես ա գցես։ Տեսնենք էս կողմը, էս ինչ էր, այսի նորությունը։ Երկու հարկանի կանաչ գույնը մենակ, սևն էլ կա։ Մրգի աման հանեցինք ու 5 եվրո։ Այս մինի կեյքի ամաններն ա։ Ա, մարմարա։ Դուբ պաղուա 4 եվրո։ Բայց դե մեզի հարկավոր չի։ Սրանցից եմ վերցնում, թափանցիկը չկա էլ։ Չէ։ Սմուսիների համար։ Դավիթ։ Գնում ա, գնում ա։ Էդ ինչ ես անում, այ չարաճճի։ Արի։ Ուզում ես բացես։ Հա։ Հա, բացի տեսնենք ինչ կա մեջը։ Ոչ մի հետաքրքիր բան չկար։ Լողավազան էլ փոքրիկ չգտանք, դատարկություն էր, ոչ մի բան չկար։ Դավիթը մի հատ փոքր խաղ ա իր համար գտել։ Մի հատ գնանք էս կողքի խանութը, որտեղ գնանք, որ հիմա ինձ թվում ա ոչ միտեղ չենք ճարի։ Բացենք, հետո գնանք։ Դե բաց։ Ինչ ենք վերցրել։ Սա ճամպրուկների մեջ, որպեսզի սենց իրերը առանձին դասավորված կոկիկ դնես մեջը, սրանք շատ ենք օգտագործում, հարմար են, ասենք ճանապարհին վերցնում ենք։ Ու սառուցի ամանը վերցրեցի։ Մի հատ էլ այս նյութից եմ վերցրի, նորություն էր, ասի մի հատ փորձենք տենանք ինչ ա տուալետի համար։ Այդքան բան։ Չես կարող բացես, բասի օգնեմ։ Դժգոհ ես քո խաղալիքի։ Հա։ Չգիտեր որ գնդակ ա։ Փաստորեն գնդակ ա, լը տուր տենամ։ Չէ։ Չէ՞։ Պուճուր գնդակ ա։ Չեմ հավանում ես գնդակը։ Չի հավանում։ Բա որ չէիր հավանում, ինչի վերցրիր։ Չգիտեի որ գնդակ է։ Չգիտեր, դե լավ։ Հիմա սիրելիներս գնում ենք մի հատ էլ ուրիշ խանութ ու գնանք տուն, որովհետև ահա որ շոգ ա, հոգնեցինք արդեն, ոչ մի բան չկար ակսիոնում։ Գնանք մի հատ էլ ուրիշ տեղ տեսնենք։ Պիտի ես վանդ անեմ հետո։ Էդի ո՞նց ես վանդ անում։ Ո՞նց ծախես։ Ում վրա ես ծախում։ Հետևորդներին հարցրա ով ա ուզում իրա վրա ծախի։ Եկել ենք La Farfouille։ Այստեղ պետքա որ լինի։ Էս ա։ 25, 30 չկա, 33։ Այս ոնց որ մի քիչ մեծ ա, 1 մետր 47-ը, 33։ Լավ։ Այ տենամ ո՞րն ես ուզում։ Ուզում եմ։ Նայ, Ստիչ էլ կա։ Այսի ավելի բարձր է։ Մեծ է, այսի չի տեղավորվի մեր։ պատշգամբում։ Այս ինչ շոգ ա, արևը միանգամից սենց վառում ա ասֆալտի վրա։ Ցույց տուր հələ, շուշուտ մի հատ նայեք, Դավիթի համար այս սենց փոքրիկ լողավազան ենք վերցրել։ Հեսա գնանք ջուրը լցնենք, որ Դավիթս մտնի հովանա։ Տենց չի լինի։ Գնում ենք Lidl սենց քայլելով, մանգալով։ Արի, Մտնակ իմ թազա տրոտինետ է։ էդի թազա, յա։ Հա, որ նոր խաղալիք ա դրել, դրա մասին ասում։ Թազա տրոտինետ ունեմ։ Ճիշտ ա։ Շատ լավն ա։ Գնանք։ Չմոռանաք լայքեք, ես Անդադ հիշեցնում ա ձեզ Դավիթը, սիրելիներս։ Որտեվ տեսա այն մյուս վիդեոյի մեջ մի քիչ լայք եք արել։ Բա, Լավն ուզում եմ շատ։ բա, Չմոռանաք։ անընդհատ հիշեցնում ա Դավիթը, որ չմոռանաք, բայց էլի մոռացողները մոռանում են, որովհետև Դավիթը ասում ա շատ քիչ ա լայքեր, հետևում ա, հետևում ա, որ տեսնեք Հասիկան շատ ա։ ինչքան լայք ենք հավաքել, ինչքան դիտող ունենք, անդադ հետևում ա։ Հասիկան շատ ինչ որ տնում ա, լայքում ա ու դուք չէ։ Իրան նման պիտի անեք։ Հա, Հասիկոնով ա։ Հյուր ա։ Հյուր ա, քո ընկերուհին ա Հասիկոն։ Ինքն ասե, որ անդադ լայքում ա։ Հա, ինչ որ ու այն մյուս վիդեոն լայքեր ա, ես գիտեմ։ Մի խոսքով տենց Դավիթս լավ հետևում ա, սիրելիներս, մի զլացեք, լայքեք մեր վիդեոները։ Չմոռանաք լայքեք։ Հա։ Դերեք ով որ սիրում ա լայքեք, չմոռանաք աբոնե։ Աբոնե, բա, նենց լավ եղանակ ա, շոգ, արևը սենց տաքացնում ա, բոլորը բողոքում են, էս ինչ շոգ ա, էս ինչ շոգ ա, իրոք այստեղ 30-ը որ անցնում ա, արդեն խեղդոց ա, տոթ ա շատ լինում։ Դրա համար բողոքում են, բայց ես չեմ բողոքում, որովհետև շատ եմ սիրում, որ տաքանում ա, այսպես մարմինդ ամբողջը, սենց խոնավությունը ոնց որ դուրս ա գալի, հա։ Որովհետև փնթի են։ Ույ, ուշա ընկնել էր մաման, տես։ Մամ ուշադիր։ Ուշադիր եմ, ուշադիր։ Մեզ քո Միացրել վիդեոն։ Դավ, սպասի մամայի, սպասի։ Ես է գիտեմ միացրել եմ, սենց ինձանից գոգո վիդեո եմ անում, մեկ է նկատեցի, խոսում եմ, բայց չեմ նկարահանում։ Դավիթը ասում է, գնում ենք խանութ։ Ուզում եք Lidl ենք տնակ գնում։ իմ տրոտինետը։ Տեսան, ծակ, տեսան քո տրոտինետը։ Lidl-ը մեզ շատ մոտ ա, երկու քայլ ա, երբ որ շատ գնումներ չունենք անելու, Ով որ ոտքով ենք գնում, երկու բան ունենք, մոռացել էի։ Ով որ սիրում ա տրոտինետս, պիտի լայքեք։ Եղավ, անպայման կլայքեք, չմոռանաք, այսքան ասում այս երեխեն։ Անպայման լայքեք, էլի, այսքան ասում ա։ Ամեն վայրկյանը մեկ հիշեցում ա անում։ Այսքան ասում եմ ու Սրանից չեք հետո հաստատ պետք ա որ չմոռանաք։ Արի, արի։ Ճանո։ Արի դե։ Ատե որ թողաս կգան կխոհանան։ Ուֆ, էս ինչ հով էր ստեղ։ Դե արի։ Դե մի բռնվի դե։ Ուղիղ կանգնի մինչև հասնես։ Տենց կընկնես մի հատ։ Դա, ստոպ, ստոպ, ստոպ։ Դե արի։ Արի, արի։ Շուշուտ։ Վախում եմ մտնի տրոտինետով։ Դա որ մաման ասում ա արի, ուրեմն արի։ Դավիթը սիրում ա փքաբլիթներ մեջը շոկոլադով, էն էլ չկա։ Այս փոքրներն ա, կուզես փոքր։ Սրանց մեջ էլ ա շոկոլադ։ սրանցից, ուղղակի սա կոնֆիտյուր է մեջը։ Կարող է հետո բերեն։ Արի լա տեսնենք։ Ուրեմն ցույց տամ ինչ սուրճ է։ Այս սա։ Առավոտյան իմ սուրճն է։ Անա։ Կանք են բոնբոնները անենք էլ։ Հա? Կանք են բոնբոնները առնենք։ Ինչ բոնբոն։ Այն որ շոկոլադա ու մեջը դուդուկներ կա։ Ուր է։ Շոկոլադ։ Ես ժոնցի եմ։ Ես ժոնցի եմ։ Հատ էլ այս մեկը հատակները լվանալու համար ու վերջ։ Մամա, Գնացինք։ Ջան։ Էլ հերթ չկանգնենք։ Վայ։ Հոպ։ Աջո։ Դա մի քցի պոլին։ Բան չենք առել։ Lidl-ի քարտն է մի րոպե։ Կաբլիտները չկար։ Դրա համար ուշադիր, ստե ուշադիր, դա ուշադիր։ Դրա համար մամային համոզեց այս շոկոլադներն առանք, հազվադեպ եմ առնում, ճիշտ ասած, այս Kinder-ը, շոկոլադները։ Նոր խանութում իմ կոպանի էքորը գտա։ Հա, իր ընկերոջն է տեսել դպրոցական։ Երկու բանը, որ միշտ մոռանում ենք, չէ, ասենք, ես տենց դեպք չեմ հիշում, որ գնամ խանութ ու չմոռանամ մի բան։ Ամեն անգամ տենց է, թեկուզ գրում էլ եմ, այդ գրածից մեջ էլ եմ մոռանում։ Գալիս եմ տուն, հետո եմ հիշում, որ մոռացա այդ մեկը։ Տեսար, կինգնեիր։ Դրա համար ուշադիր։ Դա, լավ է, խանութը մոտ է, քայլելով ման եկանք, համ էլ առանք գնանք տուն։ Գնանք շուշուտ, քանի քո շոկոլադները չի հալվել։ Ես գալիս։ Արի։ Օգնի մամային, արի։ Հա, ուտում ես, բռնի։ Ոյ, Ոյ։ Հիմա բացենք, փչենք։ Տեսնենք ինչ է իրանից ներկայացնում։ Սենց։ Ըպ։ Այսենց մամայի թևը ոնց որ կցավա։ Էն մյուսը ունենք, չգտա։ Հոպ, հոպ, հոպ։ Չես գալիս օգնես մամային, դա։ Ոյ։ Մի երկու անգամ գնացինք, բրոկոլի չկար, տխրել էր, ասում էր, ես բրոկոլի ուզեցի, խանութներում բրոկոլի չկա։ Ոնց որ լավ է, հա։ Շատ լավ չափ է, սենց ոչ շատ փոքր է, ոչ մեծ։ Ահա, մնում է ջուր լցնենք։ Հոպ։ Բանես, այսենց, նայ։ Ես սենց պահում եմ, դու այսենց փչում ես։ Տեսնեմ քեզ հələ ոնց ես անում։ Ապրի Դավիթը, ապրի, շատ լավ անում է։ Մուսկուլներ ա հեսա ունենալու Դավիթս։ Ես պահում եմ, որ դու անես։ Դու մամա պահի, դու արա, հա։ Հա։ Okay, դե արա։ Ապրես, ապրես։ Այ տենց, այ տենց։ Ահա, տեսար։ Ուժեղ ես դու։ Հա։ Այսօր բրոկոլին ես ուտում, որ ավելի ուժեղանաս, չէ՞։ Հա։ Հա։ Այսօր բրոկոլի ունենք։ Հա։ Հա։ Հա, Լավ է։ լավ է։ Գիտես ոնց է կարել, գիտեք Ինչ են կարել, որ բասի գնամ զուգանամ։ Գնա։ Դե շուտ արա, շուտ արա, մաման մի քիչ սենց փչի մինչև գաս։ Ոայ, Դավիթ, էս վերջերս սկսել ա բրոկոլի ուտել։ Գնում ենք խանութ։ Ասում ա, մամա, բրոկոլի չմոռանաս։ Վերջ։ Փչեցինք։ Սենց։ Գնանք, տեսնենք ոնց ա։ Օպ։ Գնանք այստեղ։ Շատ լավ ա։ Հիմա պետք ա ջուր լցնենք։ Գնաց մի հատ։ Սենց ես մի քանի անգամ պետք ա գնամ գամ, ժողովուրդ, որ լցնեմ։ Արդեն 3 անգամ այսենց լցրել եմ։ Տավ դու պատրաստվի, որ մտնես։ 3, մի 5 հատ լցնեմ, հերիք ա։ Անկարավոր սենց մի քիչ թրջվի, չեմ ուզում շատ ջուր լինի, որ հետո էլ մտածենք ոնց թափենք այդքան ջուր էլ։ Դավ, դու հագա՞ր քո լողազգեստը։ Հա՞։ Գտա՞ր, այն դարակն ա, դարակը։ Էսա մաման քո համար։ Էս ամենատակի դարակն ա, բաց։ Ամենատակը։ Եկա։ Ահա, մի հատ էլ լցնենք ու վերջ։ Էն քո ձուկիկները ո՞ւր ա։ Ձուկիկները։ Բեր որ ձուկիկ բռնես մեջը։ Հա՞։ Քո ձուկիկները։ Հա, էդի։ Վերջ։ Էս մեկն էլ լցնեմ։ Ոյ, մամա, սաղ ջրերը սենց տնով մեկ արեց։ Հիմա պապան կջաղանա քո վրա։ Հաստատ։ Դե եկում, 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 եկում։ Ահա։ Վերջ։ Դավ, պատրաստ ա արդեն։ Էն քո խաղալիքներն ո՞ւր ա։ Թարս հագար, լայ տենամ։ Չէ, ճիշտ ա։ Էն քո խաղալիքներ բեր, տնենք մեջը։ Տեսնեմ։ Մինչև տեղը նշած ա, որտեղ կարանք ջուր լցնենք, բայց էսքան էլ ա լավ։ Դավիթը մտնի, ես էլ գնամ իմ համար մի հատ սառը սուրճ բերեմ, նստեմ իմ համար այնտեղ, հանգստանամ, հոգնեցինք։ Բերում ես։ Ո՞ւր ա քո էն խաղերը։ Էն որ առել էինք։ Ո՞ւր ա Դավիթը, էս ա։ Էն ձուկիկները։ Ո՞ւր ա որ առանք ձուկիկներ, հիշում ես։ Չէ։ Նվարդիկի սենյակում, չէ՞, էն ձուկիկները, որ պեշե ես անում։ Էսի բռնի։ Էս կամ էլ Չէ, սրանք ջրի մեջ չի։ Սրանք չան ա ջրի մեջ։ Դա մեջն ա ջուրը։ Դե բեր։ Քցի մեջը։ Բաս երեք խաղալիքներ։ Չէ, հերիք ա այդքանը։ Դա, հերիք ա։ Ահա։ Լավ ա։ Բայց դրանով։ Ոնց դրանով։ Դե մտի նստի մեջը ու բռնի ձկներին։ Տեսնենք ոնց ես ձուկ բռնում։ Մի հատ տեսեք Դավիթս ոնց ա ձուկ բռնելու հիմա։ Այ տենց։ Էդի հակառակ։ Այ տենց։ Իխ, պուճուրիկ անում։ Բա հերիք ա պուճուրիկ։ Ահա, դե բռնի։ Բռնի ու բարձրացրա։ Իխ, չեմ կարող։ Դե լավ, դե դու քո համար հովացի։ Գնամ մի հատ իմ համար։ Բռնեցիր։ Տեսա, բռնեցիր, այդ կոկորդիլոս ես բռնել։ Ապրի Դավիթ, ապրի։ Էսի իմ դիվանն ա ոնց։ որ։ Ոնց որ ստեղ պիտի մնամ։ Հա, ոնց որ Գիշերը պիտի մնամ, առավոտը Դե կարաս մնաս, շոգ ա մեկը։ Չէ՞։ մեկը շոգ։ Մայ կոկոդիլ։ Ամ դու էլ շուտը բերի ու նստի ստեղ։ Ինչը բերեմ նստեմ մտեղ։ Շուրջը։ Շուրջը։ Տեսա՞ր ոնց բռնեցիր։ Էդ ի՞նչ ա։ Խաբա։ Հիմա չեք գնում։ Էն մեկը նեմուն ա։ Կոտել չէ։ Ամ դու էլ շուրջը բեր ու Սուրճս բերեմ, ճիշտ ա, գնամ բերեմ։ Դե դու տենց ձուկ բռնի, գալիս եմ արագ, հա՞։ Ջրից չհելնես։ Այսպես ցույց տամ։ Մի հատ վարդ ա մնացել, սեդան էր պատրաստել, զեֆիրներն ա կհիշեք վլոգներում, տեսել եք, իրա Instagram-ի էջը ցույց եմ տվել, իմ հիշելով, սարքում ա տենց գեղեցիկ ու վաճառում ա։ Վերջինն ա մնացել ա, բերել եմ սուրճիս հետ, սենց վայելեմ։ Դավիթի համար եմ երկու հատապտուղներ եմ բերել, որ ամ լողանա, մեր փոքրիկ մարդուկը հովանա, ձեռքի հետ էլ վիտամիններ ուտի։ Դավ, նայ։ Ասա ինչ ես ուզում տամ, սրանից տամ, սմարոդինա, բաց բերանը, ամ, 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 ամ։ Բռնի, ըպ, համով ա, հա՞։ Ասվածի։ Վահեն ավելացնում ա ջուրը։ Տեսա՞ր, ինչքան շատ ջուր եղավ։ Հերիք այն թող արդեն էսի լավ ա։ Չէ՞։ Լավ ա։ Օքեյ։ Սեբո։ Վայ, էս ինչ լավ ա, էս ինչ լավ ա, դա։ Ես էլ եմ ուզում տենց պառկեմ։ Բաբան, արի իմ մոտ պառկի։ Փոքր ա էդ իմ համար։ Ոյ, տեղ կա։ Ոյ, ապրի իմ ձագուկը, ապրի։ Լավ, հետո, հետո։ Այսօր դու մենակով։ Ինչ ես ուզում, ասա տամ։ Իստեղ։ Չէ, դե ոնց տնեմ, բացի բերանը հապալած տամ։ Իկավ, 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 իկավ։ Ամ։ Ապրի Դավիթը։ Վահեն ասում ա, այդքան էլ շոգ չի, ասում եմ, հա, պատշգամբում լավ ա, մի հատ հələ դուրս որ ելնես արևի տակ, կասես, այդքան էլ շոգ չի։ Բայց ինձ չի խանգարում։ Հիմա նամանավանդ պատշգամբում հապալաս։ Հիմա կթողաս մաման մի հատ հանգիստ իրա սուրճը վայելի։ Սառը սուրճի սիրահար չեմ, բայց այսօր հավեսս տվեց։ Ու ասեմ, այդքան էլ սառը չի։ Շոգերին ես որ սառը, սենց շատ սառը սառուցով կամ ջուր կամ սուրճ կամ հյութ որ խմում եմ, ավելի եմ վատանում, ավելի եմ շոքում, այսինքն դրա համար նախընտրում եմ շատ սառը չխմել։ Դավիթ, կարող ա այսօր ձուկ դառնաս։ Հա? Ձուկ ես դառնում։ Հա։ Հա? Հա։ Դեռ Ձուկ եմ դարել ու ջրի մեջ ա Դավիթը։ Նա վարդն էլ ա միացել, ոտերն ա թռչում։ Չի տեղավորվում, ոնց անում ա մեջը։ Հա? Մի անգամ դուրս եկավ, հաց ենք կերել արդեն։ Էսի ունեմ, Քուրիկի հետ նորից ա եկել էսի մտել։ ունեմ, էսի ունեմ, էսի ունեմ։ Հասմիկը գրել էր այսօր ձուկ ենք ուտում, տեսել էր Instagram-ում գցում էի Նվարդ, որ ձուկ էր բռնում։ Ուր։ Լսում ես, Նվարդ։ Ասում Հասմիկը տեսել էր, որ Դավիթը ձուկ ա բռնում, Instagram-ում արդեն տեղադրել է, ասում այսօր ձուկ ենք ուտելու։ Պիտի շուտան։ Քանիսն ա ժամը, արդեն ժամը 7-ն ա լինում։ Պիտի Դեռ արևը Պիտի ասես, Հա։ Թե չէ որ չասեցի, ես մի քիչ հետո պիտի հաց եմ ուզում ուտեմ։ Ես Ինա նոր կերար։ ուտեմ։ Պիցցա է արել արագի մեջ, շոգին չգիտես ինչ է պես։ Տենց պիցցա արեցինք, Ինչ է սա, Հասմիկ։ Այ տիպ։ Մի խոսքով էտա։ Այսօր պիցցայի օր էր։ Վաղն էկո։ Վաղը էկոլ ես, հա։ Վաղը պիտի Առավոտը էլի կգնաս, բայց կեսօրից հետո չէ, շոգա կմնաս տանը։ Կմտնես քո լողավազանի մեջ։ Ասի, պիտի ասես, որ ձուկիկն ես ուտում, պիտի Դե լավ, արի բոլորին հաջող անենք։ Եկալես ու պիտի ասես, որ պիտի ասես որը, որ դրանով վեկարեմ։ Հա։ Դե բոլորին հաջող անենք։ Հաջող։ Վլոգը այսօրվա ավարտենք։ Դե նայ նոր ասա։ Չմոռանաք լայքեք։ Բաժանորդագրվեք, լայքեք, տարածեք մեր վիդեոները։ Լավ եղեք, առողջ, բարի միմյանց նկատմամբ։ Մինչ նոր հանդիպում։ Պակա։ Դավ, պակա, Նվարդ։ Պակա։ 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 Մամա, սենց էր։